Տերն իմ լոյսն է ու կեանքը, ումի՞ց վախենամ։ Տերն իմ կեանքի ապաւենն է, ումի՞ց ես դողամ։ Երբ չարագործ նեղիչներս ու թշնամիներս մօտեցան ինձ մարմինս ուտելու, նրանք թուլացան ու ընկան։ Եթէ իմ դէմ պատերազմ պատրաստուի, սիրտս չի սոսկայ։ Եթէ իմ դէմ ճակատամարտի ելնեն, միեւնոյն է, Տէր, յոյսս քեզ վրայ եմ դնելու։ Մի բան եմ խնդրել Տիրոջից եւ նոյնն եմ աղաչում, որ կեանքիս բոլոր օրերին բնակուեմ Տիրոջ տանը, տեսնեմ Տիրոջ վայելչութիւնը եւ վերահսկեմ նրա տաճարում։ Չար օրերին նա ինձ թաքցրեց իր վրանում, պատսպարեց ինձ իր վրանի ծածկի տակ։ Ժայռից բարձր պահեցիր ինձ, այժմ էլ գլուխն իմ բարձրացրու թշնամիներիս վրայ։ Շրջեմ եւ օրհնութեան պատարագ մատուցեմ նրա վրանում, օրհներգեմ եւ սաղմոս երգեմ Տիրոջը։ Լսիր ձայնն իմ, Տէր, քանզի քեզ կանչեցի։ Ողորմիր ինձ եւ ականջ դիր, քանզի սիրտն իմ քեզ դիմեց, եւ հայացքն իմ փնտռեց, փնտռեց քո երեսը։